Ankara-ից դրական ազդակներ ստացած Նիկոլ Փաշինյանը ցանկանում է Հայաստանը մտցնել Թուրքիայի եւ Ադրբեջանի ամբողջական ազդեցության տակ, Երևանում հայտարարել է Դաշնակցության, Հայդատի եւ Քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանը։ Էրդողանի հայտարարությունները, որոնք պաշտոնական Երևանը փորձում է ներկայացնել որպես դրական ազդակներ, Մանոյանի համար անընդունելի են, նա լավ գիտի Թուրքիայի քաղաքական մտածողությունը, որտեղ երբեք չի եղել ու չկա անկախ հայկական պետականություն հասկացություն։ Եթե պիտի լինի ինչ-որ հայկական պետականություն Թուրքիայի հարևանությամբ, Թուրքիայի քաղաքական մտածողության մեջ, դա ենթադրում է Թուրքիայից կախվածություն։ Իսկ այն ուղղությունը, որ մեր իշխանությունները որդեգրել են, հենց այդ ուղղությունն է, այսինքն Հայաստանը դարձնել Թուրքիայից կախված և Թուրքիայի և Ադրբեջանի ամբողջական ազդեցության տակ և ամբողջովին գործնել ինքնիշխանությունը։